Բոլորին ձերետ է Վահագը, իսկ սա արդեն երրորդ սերիանա News Bravely։ Մենք երեք փորձեցինք հանենք կուբակը, բայց չկարողացանք։ Այսօր կփորձենք հանենք դինամայքին։ Այս բոլոր վիդեոներում հանփորձում ունեմ։ Այս խաղը շատ է դուրս եկել, նայեք։ Ես հիմա կամերայով չեմ անում, նայեք, եթե այս վիդեոն 2 օրում հավաքի 10 պրասմոտեր ու 3 լայք, ես դեմքով կանեմ, եթե չհավաքի, դեմքով գիտեք ոնց, կամերայով կանեմ, եթե չհավաքի, կամերայով չեմ անի։ Օպա, տրակցեցինք, լավներ, բամ, տեսակ, դեն սովորում ենք խաղալ, սովորում ենք, նայք թռնում եմ, վիհա, վուաու, It's me, it's a Mario. Արա լավ չի, ասրեցի, թռնեի, լավ ոչինչ, եկեք մոտ ռանդոմնի պերսոնաժի ընտրեմ, մի դոպե, կամերան հիմա ես կմիացնեմ, որ տեսնեք, նայք, տեսի, պարվց, ունեք ռանդոմնի, սենց եմ անում, բրոկ, հնդիր չկա, բրոկին կհանենք, նաև բրոկը շատ լավ պերսոնաժ է, ուրիշ շատ է գալի, չեմ ասի ինձ պերսոնաժը, որ սաղից շատ է դուր գալի, բայց լավ պերսոնաժը, եթե նայք, ին վիդյոները այդքան շատ ակտիվ չեն հավաքում, բայց ես տենամ, եթե այս ընթացքում շատ ակտիվ հավաքին, ես կարող եմ ավելի երկար վիդյոներ գցեմ, ես ուղղակի ուզում եմ բանի չեն ասում, որ ակտիվ ունենան, հեշտ էլ կլինի, էլի ինձ ավելի շատ վիդյոներ գցեմ, վերջ, ախտեցինք, Նեգր Ստարեյշինա, Նեգր Ստարեյշինա, մենք Ալեքսի կանալը, Ալեքսը վիդյո պիտի գցի այսօր, բանի չեն ասում, ոնց էր, դրիվից Մաքս Պրո, հա, ես գցել եմ իմ կանալում, գնացեք նայեք իմ կանալում, լավնա, պատպիսկա եղեք, լայք դրեք, ընկերոջս կանալին է, Հայաստան 666-ա, ինքը ունի 2 ակոնտ, մեկը բրոնսկովն է, բայց այդ բրոնսկովը հիմա, որ դու գրեք Հայաստան 666-ը, ինքը մի հատ բրոնսկով կբերի, մի հատ ուրիշ, այդ բրոնսկովը իրենն է, բայց ինքը բանը, այդ ակաունտը իրեն բանը ա եղել, ինչին ասում, փակել են, չի կարում, YouTube-ը փակել ա, հիմա ոչ բան չի կարա օգտագործի այդ ակաունտը, նենց որ մի հատ կա իրա նկարով կա, այդ իրա նկարով կնենք պատպիսկա եղեք, սև ֆոնի վրա, չէ են մեկի վրա, որ պատպիսկա լինեք, այլ ասել ուղղակի անկապ պատպիսկա եք լինում, դրա համար ավելի լավ է, ուստի ավելի լավ է բրոնզկի վրա, չէ են մյուսի վրա պատպիսկա եղեք, էդի է, կարևոր, ճարտեցինք, ախփեց, չեմ սիրում այլ ասենց, իդեպ ասեմ, որ ես տենեմ, եթե ակտիվը շատ լինի, կաղղա եվ արդեն ստրիմները մի կես-կես կսեմ անեմ, տեսանք թուրքը, այս թուրքին պետք է սպանենք, թուրքը համբալա, որով դև, համբալ չէ լի կարամ, ավելի շատ բան ասեմ ուակի, ոպ, կեշեսու, այս տեղ չի, կա մարա, ինչ ես կպերխայն է, լավ, եկիք մատխը նորմումը կենտրոնացած դեպիլություն, ավելոր դեպիլություններ չանենք, ոպ, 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 գուչի պլիպ, լավ, արի, կեշացու դվը, առագի մեջ, առագի մեջ, առագի մեջ, ինանի դուր դուս վեկալեցիր, կեզով ստղ կցեց նանի, թե դու կեզ կցեց իրը, ապ, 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 ընտիրա լայք, այս լայք պետք ոտ ունեք սս լավ խաղալու համար, ույի, դշյակ, շատ լավ խաղա, դու կեք հաշեք, ես կարան ձևը ծուստան ոնց կաշեք նյուս բրավլը, նայք, եթե հավակվում, նայք, եթե այս օրվա մեջ հավաքվի 5 պրասմոտեր, 2 լայք, ես ձևը կասեմ ոնց քաշել News Bravel, հեռախոսից վրով էլի, ձեր հեռախոսների վրա է որ լինի,
Որ նայեք, հավաքում է ես ասում եմ, հավաքում է 5 լայք, օյ, կներեք, 5 պրաս մոդր այսօրվա մեջ ու 3 հատ լայք, չէ, 2 հատ լայք, ես կգցեմ ոնց քաշել, լավ եկեք ուրիշ պերսոնաժով, հատ ուղղակի, այդ արքին այն չի պերսոն, օ, ես գիտեմ, Ռիկոյով ավելի լավ, նայեք, մաժորը Ռիկո, ասա նայեք ինչ կայ բանը մանում. Ըստեղ մատ պասիվ կա ունի ինքը, պասիվ կան այն բաննա, որ ասենք իրա սուպեր է, էլի։ Նայեք, ես խփում եմ, ավելի, նայեք, ասենք ուղղակի որ խփեմ, դառնա 448, բայց որ պատից եմ խփում, ռիկաշետով ինքը 578, ավելի շատ է տանում։ Ինքը մի հատիկ ուրիշ պասիվ կար է ունի, սուպեր սպասովնից, որ ասենք, բանը քիչ կյանք ունում, արագ է սկսում վազել, էդի ցուս կտամ։ Էսը իրա գադջետն է, ով չգիտի, նայեք, ասենք օրինակ քիչ կյանքը չեմ մնում։ Նայեք, մի հատ ունի կտեսնում ես իր կողմից լիքը պուլեք հելնում, մի հատիկն է ասացա, նայեք, քիչ կյանքը չեմ մնաց, ասենք, նայեք, նայեք, ինչքան քիչ կյանք մնաց իմ մոտ, հոպ, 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 կյանքերս լսվավ, այդ ես կայ բանը, ով խաղում է Brawl Stars, պարզա գիտի, կամ News Brawl ով խաղում է, պարզա վր կիման այլի, հոպ, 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 խիլկա եղա, տեսակ ինչ լավ գաջետ է, Սմայլիկ, Աստը մարդ կա ստացենը, աստեց խպենք, հահա ես գիտեի, որ մարդ կլնի, աչէ լավ կխպե ինձ, 12 բան, լավ, Ռիկոն ստե լավ այդ, հոմ ինչքան ջոգա, հա, եթե ուզում եք ավելի երկար, մի 20 րոպե, 30 րոպե, ավելի շատ արեք, չէ, 20 րոպե, անում, չգիտեմ, տենանք, կախված է վիդեոից, օպ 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 շատ լավ խաղա, եթե ձեզ ցույց կտամ, եթե լայք պատպիսկա դնեք, ահա տեսակ, սիրուն բան ձեզ ցույց տամ, նայեք, նայեք, օպա, սիրունո, վիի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 íi Սովա լեոնը, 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 լայմը, լայմը, ուր ես լայմ, ուր ես լեոնը, լիոն, այսնց, շմտիկ ուստեր, որստիկ է չէ զումխպե, բայց լավ, Раз. Оп-оп-оп-оп-оп. Ага. Каз кушернэнг. Ага, тэсэ. Ոխ, չասրեցի ուլտս լստեի, լավ ոչ ինչ երկրորդ տեղ, չէ Ռիկոն ստեղ լավ գնում, արդեն երկու անգամ երկրորդ տեղ, երկու անգամ արդեն երկրորդ տեղ, վատ չի, հոպա, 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 այս ծուրեմ ես, շամպանով, շամպանով, դե չկան վիդյո վլոգերների գիտեմ, շամպանով, ռոբզի, պոզի, բրավ լան էլի խամ, չէ, ազարոտ գիտ, արը ստարը իշինը պրիվ է, տաղ չի, լատի կրիսյոնիշ, դենց հա, լավ կել, բրատան արի, այկ կրիսների հետ չեմ լինում ծիմ, ինձվեցայով ինձ սպան, ես գիտեմ է, ով սպանում ենք, սպանում ենք, սպանում ենք, չղավ, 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 շատ ուժեղ խիլկա է իդպ, սպանը լավ էլի, շվատ պահի է կար, ես ես սիրում եմ, են սյա, պրենք է ինչտեին, կրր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 րrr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 
Ալավ խպես լիքը բանկաուների, 7 բանկով։ Լավ ռիկոյն ապեց արեցիք, բայց աստեղ ես ինչ պերսոնաժ կա, որ լավ կգնա, որ արագ կլնի, չգիտեմ է։ Ինչ բրավլերի է կարելի վեկալ էլ, եկեք գեներո, չէ, եկեք ֆրենկով էլի փորձեմ, ես ինչ, նավագոտնի ֆրենկ, չիու, պամ, չէ, եսի պետ չի լավա, մերսի շատ, շնորհակալ ենք։ Ուչը վլիպ լապ, ատ սիրուն ապեք նա, սիրուն այսից ուսունել, պիու, պիու։ Ուրեմն ասեմ, որ եթե դուք շատ լայք դրեք, պատպիս կանենք, առագ եմ ասում, առագ եմ ասում, ասում, իշտ եմ ասում, ավելի լավը կլնի վիդյոներս, էդի ձեզնից է կախված լինում, դե որ քիչ պատպիշիկ ունենամ, ես կամ լայքերը, ասեք ես մոտ ես 7 օր ինչ կսոլեմ կարիերաս, դե կարիերաս ենց ասեմ YouTube-ի նկարելը, բայց ընդհամենը ունեմ 10 պատպիշիկ, բայց 10 պատպիշիկ հլը չեն է ավելանում, գիտեք, չէ այդի ավատ, որ չեն ավելանում։ Ռախ, ռախ, արդե, մալադեց, մալադեց, ապը մալադեց։ Այա դուշկին էլ եմ, արա։ Չէ, շատ կրիս են, շատ կրիս են, սը չիլնում խաղել բանով, ֆրենկով, լավ է թկատ, բիբի, դու ես մեր հույսը, ասխալ պասիվկա դրեսի, պետք հարակ վազել է դնեի, որ ես գիծը լծվում է, բանը ինչ են ուսում, շիտ հա ավելանում, պիտի ես գիծը որ անում են մեկը բանը արագացնում ավելի, պաունչ, գնացինք Հե, բրատան, բրատան, նեկակ դիտան։ Եկատարինա, պրիվետ, Եկատարինա, պրիվետ, զարորովա, Եկատարիս։ Հի, պատ, չես ուզում ենք երանանք, արա։ Ես թուրք էր։ Ոյ, այս սրան, այս ուրդ է անգամ սրանց ժալկը չի, լավն էր, այդ դու պետք ա մերն էիր օրենքով, օրենքը միշ ճիշտ ա, ճիշտը մի հատա, առայի դեպիլ, դեպիլը, դեպիլ, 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 չի ուզում աշկես հանդարտվի, մատ խպեմ ծխվի, ոյ, առեցիվ, դու աղպրիճան, որ դեմ մերնել ես։ Որավ հանց, դիսակ, ինչ լավ խպվեցի, մոչնի ձյաջա եմ պաստոր է, բիվի, դու աշկիս շատ լավ պերսանաժ ես դարը, գինում ենք, Մարս, Սմարսից ես ինչ ապե, Մարսը, Մարս շոկոլատ, կերեք եվ գազավատեղիք, արա, կամ աղջի, չգիտեմ, ինչ ես, ինչ է ծու ես, ովա ծու ես, ընգեր, դու մորացել ես, որ ես, բիբի խանեմ, բիբի խա, բիբին երբեք չի պարտվում, բիբին Սամիլու չինա, Ահա, խիլկա, խիլկա, խիլկա եղի, խիլկա, հապ, խինկալի լնեմ, թե եսա կգրվեմ, այդ կուչել ավ, խինկալի չամ սիրում ես, ալավ, խինկալի ամ պաստորան, այդ հետ դեպլի դեմքով նա մի, լավ, ոչ ինչ, եկեք մի ռանդ կամ երկու ռանդը խանք, ու կվերջաստենք, չգիտեմ, բրոկանանեց, բրոք, զդարավա, բրատան, ալավ հաջով, չէ մինուս եմ գնում, եսի շատ վատնամ վստեղ, եկեք լավ տարայով հելա, չէ,
Așa e, Bibin e suspect ca hanemez. Bibin, da, personaja. Ara este ipile. Hi, ara ciut ce-am gândit, ara citite. Aha, ercu bani, că artea nu jera. Ercu azar cu băcă. Oi, ercu azar o rungă. Ercu azar cu... Opres. Стю. Ой, ты ловили чильном из базы с тех шат уже. Եկեք նատ Ա, եկեք սենդի ով խաղանք, սենդին ստե ուշեղ կլնի Ասկացանք, նաև ես UFC էլ եմ նկարելու UFC Mobile, շատ լավ խաղա Կնայեք անպայման, խնդրում եմ Լայք դրեք պատպիս կարայք ընկերը չսկանալին է Հանստամ է ծարվացնում է ծավանը, բրունսկը չէ են մեկը Ես ինչ արեցի ես Անտիրա Սենդին ստեղակի կյանքա Սա սենդից ուժեղ չկա աշկիս Այդ աշկիս երևի Եկա դու դար արեցի Ոպանը Ոպ Չի ասեցի Լավ ինչ ասեմ ես քանով կավարտենք Ես ես քան ուզում եմ հանեմ բիբին, ինչ եմ կանեմ, ես բիբին կհանեմ, ասենք, 1000 կուբակ, նար կշահունակեմ, էլի տենց անենք, լավ, ես քան եմ կավարտենք, լայք դրեք, պատպիս կարեղեք, ընկերը չսկանալին է, Ալեքսին, ձեր հետ է ես, Վահագը, բոլորին, պակա-պակա